Վեր ացել քաղաքական դերակատարներ։ Վաղ ազգային ժողովի հարցը պատասխան միօրն է կառավարությանը։ Ես ուզում եմ հարցը։ Դա այն հարցերից մեկն է, որ ես մտածում եմ այդ հարցը ուղղել վաղը վարչապետին, այլ ձևակերպումներով իհարկե, ավելի հաստական բազան ավելի ընդլայնված եւ ամրացված։ Տեսնեմ վարչապետը ինչ է ասում։ Ես չեմ ուզում շարքում անեմ։ Ես չեմ ուզում շարքեմ Արցախի հարցը։ Ես չեմ ուզում շարքեմ իմ ու վարչապետի քաղաքական տարաձայնությունները։ Ես ուզում եմ մի քիչ մոտենալ գնահատականների ճշմարտությանը, ավելի մոտենալ, քան պարզապես որոշ փաստեր։